ներկաներ, համայնքին նորընտիր ղեկավար, ավականու անդամներ, հարգելի ժողովուրդ, սիրելի ոստիկաններ, այսօր տեղի է ունենում համայնքի ղեկավարի հերթման արարողությունը։ Ցավոք սրտի մենք կրկին հանդիպելով խոչընդոտի նիստ անցկացնում ենք բացօթյա ավականու նստավայրի մուտքին մոտ։ Քանի որ աշխատակազմի քարտուղարը տեղում չի, ստիպված եմ ինքս անցկացնելու ավականիների հաշվառումը։ Կարդում եմ բոլորի անուն ազգանունները։ Միասնական Վարդենիս խմբակցություն, Մարկարյան Վարդան, Շահնազարյան Դավիթ, Հայրապետյան Արաքսիա, Վարդանյան Ջեմարա, Ահարոն Խաչատրյան խմբակցություն, Խաչատրյան Ահարոն, Մկրչյան Կարեն, Մինասյան Սաթենիկ, Խաչատրյան Աշոտ, Մաթևոսյան Արման, Խաչատրյան Նելի, Գրիգորյան Աշոտ, Ավետիսյան Վարուժան, Ավետիսյան Արուսյակ, Հովանեսյան Սպարտակ։ Նիստին ներկա է ավականու 14 անդամներ, քվորումը ապահովված է։ Նիստը իրավազոր է։ Նիստի օրակարգի միակ հարցը Վարդենիսի համայնքի ղեկավարի հերթումն է։ Խնդրում եմ հաստատել օրակարգը։ Վերարկության մանդատներով։ Հաշվեք։ Մանդատը ծրա։ Աշոտ, 14 անգլ լրագրողներ նայեք, ֆիքսեք։ Բոլորը կողմ։ Քաղաքական պայմաններից կարող է այստեղ։ Քաղաքական պայմաններից կա, չկա։ Հրավիրում եմ նաև քաղաքացիական պայմանագիր խմբակցության անդամներին, չկան։ Կան, հետոք միանան։ Այժմ հերթման համար ամբիոնի մոտ եմ հրավիրում Վարդենիս համայնքի նորընտիր ղեկավար պարոն Ահարոն Խաչատրյանին։ Շատ շնորհակալություն, ժողովուրդ ջան, հարգելի թիմակիցներ։ Ես Ահարոն Աղաբեկի Խաչատրյանս, ստանձնելով Վարդենիս խոշորացած համայնքի ղեկավարի պաշտոնը, երդվում եմ։ Համայնքի ղեկավարի լիազորությունները իրականացնելիս, պահպանել Հայաստանի Հանրապետության որոշումները, ազնվորեն և բարեխղճորեն կատարել համայնքի բարգավաճմանը, գործել ի բարօրություն մեր բնակիչների։ Պարտավորվում եմ պաշտպանել համայնքի իրավունքները, օրինական շահերը և սեփականությունը, ուժերիս անմնացոր նվիրումով սադրել ժողովրդի հավատին, նպաստել նրա նյութական և ոգևոր վերելքին։